Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 9, վարժություն 53, կարդաթվերը և ասա, թե ինչ է ցույց տալիս թվանշաններից յուրաքանչյուրը. 4. Ցույց է տալիս 4 միավոր, 14. Ցույց է տալիս 14 միավոր կամ 1 տասնյակ 4 միավոր, 26. Ցույց է տալիս 26 միավոր կամ 2 տասնյակ 6 միավոր, 35. Ցույց է տալիս 35 միավոր կամ 3 տասնյակ 5 միավոր, 41. Ցույց է տալիս 41 միավոր կամ 4 տասնյակ 1 միավոր, 52. Ցույց է տալիս 52 միավոր կամ 5 տասնյակ 2 միավոր, 67. Ցույց է տալիս 67 միավոր կամ 6 տասնյակ 7 միավոր, 73. Ցույց է տալիս 73 միավոր կամ 7 տասնյակ 3 միավոր, 83. Ցույց է տալիս 83 միավոր կամ 8 տասնյակ 3 միավոր, 91. Ցույց է տալիս 91 միավոր կամ 9 տասնյակ 1 միավոր. Վարժություն 54. 53, 7, 49, 30, 94, 35, 70. 3 թվերից ընտրիր այն, որը պարունակում է 3 տասնյակ և 5 միավոր, 35, 7 տասնյակ, 70, 4 տասնյակ և 9 միավոր, 49, 3 միավոր, 3. Վարժություն 55, տրված թվերը ներկայացրու տասնյակների և միավորների գումարի տեսքով. Օրինակ, 29-ը հավասար է 2 տասնյակին գումարած 9 միավոր, 21-ը հավասար է 2 տասնյակին գումարած 1 միավոր, 29-ը հավասար է 2 տասնյակին գումարած 9 միավոր, 35-ը հավասար է 3 տասնյակին գումարած 5 միավոր, 66-ը հավասար է 6 տասնյակին գումարած 6 միավոր, 51-ը հավասար է 5 տասնյակին գումարած 1 միավոր, 12-ը հավասար է 1 տասնյակին գումարած 2 միավոր, 68-ը հավասար է 6 տասնյակին գումարած 8 միավոր, 44-ը հավասար է 4 տասնյակին գումարած 4 միավոր. Վարժություն 56. Հետևելով օրինակին, տրված թիվը ներկայացրու կլոր տասնյակի և միավորների գումարի տեսքով. 15-ը հավասար է 10-ին գումարած 5, 22-ը հավասար է 20-ին գումարած 2, 38-ը հավասար է 35 գումարած 8, 55-ը հավասար է 55 գումարած 8, 14-ը հավասար է 10-ին գումարած 4, 28-ը հավասար է 20-ին գումարած 8, 33-ը հավասար է 35 գումարած 3, 48-ը հավասար է 40-ին գումարած 8. Վարժություն 57. Գումարը ներկայացրու երկնիշ թվի տեսքով. 4 տասնյակ գումարած 7 միավոր հավասար է 47, 8 տասնյակ գումարած 6 միավոր հավասար է 86, 1 տասնյակ գումարած 8 միավոր հավասար է 18, 8 տասնյակ գումարած 1 միավոր հավասար է 81. Վարժություն 58. Կանոնն արժե 60 դրամ. Մատիտը կանոնից 40 դրամով էժան է. Որքան պետք է վճարել 1 կանոն և 1 մատիտ գնելու համար? Առաջին հարցով կփորձենք պարզել մատիտի արժեքը, դրա համար 60-ից կհանենք 40, կստանանք 20. Երկրորդ հարցով 20-ին կգումարենք 60, իմանալու համար, թե որքան պետք է վճարել 1 կանոն և 1 մատիտ գնելու համար։ Օղաբլիթն արժե 40 դրամ։ Պաղպաղակը օղաբլիթից թանկ է 20 դրամով, որքան պետք է վճարել 1 օղաբլիթ և 1 պաղպաղակ գնելու համար։ Նախ եկեք պարզենք պաղպաղակի արժեքը, դրա համար պետք է օղաբլիթի արժեքին գումարենք 20, 40-ին գումարած 20 հավասար է 60, իսկ հիմա 1 օղաբլիթ և 1 պաղպաղակ գնելու համար պետք է վճարել 40-ին գումարած 60, 100 դրամ։ Վարժություն 59, շարունակելով մեկը մյուսին գումարները կարդացեք փոքրից մեծ աճման կարգով, քանի որ բոլոր օրինակներում գումարելիներից մեկը 7-ն է, հետևաբար աճման կարգով կարդալու համար պետք է կարդանք երկրորդ գումարելին փոքրից մեծ. 7-ին գումարած 1, 7-ին գումարած 2, 7-ին գումարած 3, 7-ին գումարած 5, 7-ին գումարած 6, 7-ին գումարած 7, 7-ին գումարած 8, 7-ին գումարած 10,
7-ին գումարած 12, 7-ին գումարած 13։ Վարժություն 60. Շարունակիր։ Պետք է շարունակենք ըստ օրինաչափության։ Առաջին օրինակում ունենք 0, 10, 20, այսինքն բարձրանում ենք տասնյակներով։ Կլինի 30, 40, 50, 60։ Երկրորդ օրինակում ունենք 5, 15, 25, դարձյալ բարձրանում ենք տասական։ Հաջորդը կլինի 35, 45, 55, 65, 1, 11, 21, դարձյալ բարձրանում ենք տասնյակներով։ Հաջորդը կլինի 31, 41, 51, 61, 4, 14, 24, դարձյալ բարձրանում է տասնյակներով, հաջորդը կլինի 34, 44, 54, 64։